պատվո մեդալ ու շնորհակալագիր ճարտարապետին, շինարարին, դիզայներին ու բոլոր նրանց, ում կրտնաջան աշխատանքի արդյունքում ազգային ժողովի նիստերի դահլիճն այսօր գեղեցիկ տեսք ունի։ Խորհրդարանի ղեկավարը շեշտում է, շինարարության ընթացքում գրեթե ամենուր հանդիպել է շինարարներին, տեղեկացել ընթացիկ խնդիրների մասին։ Ուզում եմ առանձնատուկ շնորհավորել ու շնորհակալություն հայտնել բարի զգուն իմաստով այստեղ քրտինք թափած բոլոր այն մարդկանց, ում տեսանելի եւ անտեսանելի աշխատանքի շնորհիվ այս ծրագիրը հոսքից գործ դարձավ։ Հովիկ Աբրամյանի համոզմամբ եվրոպական չափանիշներին համապատասխան դահլիճը կնպաստի օրինաստեղծ գործունեության արդյունավետությանը։ Նախկին դահլիճը սովորական տեսք ուներ, պատգամավորներն էլ տեսնում էին միայն ամբիոնը, ասում է ճարտարապետ Նարեկ Սարգսյանը։ Այս դահլիճում բոլորը իրար տեսնում են, բոլորը ուշադրության առջևում են, եւ այստեղ արդեն իրոք պատգամավորի ինստիտուտ է ձևավորվում։ Լիարժեք եւ աշխատունակ ոչ ստեղծելու համար պատգամավորների համար հնարավոր է միայն ամֆիթատրոնային դահլիճում, որտեղ որ բոլոր պատգամավորները հավասարազոր պայմաններում են գտնվում։ Ռուբեն Մնացականյանը 1980-81 թվականներին խորհրդարանի աշխատասենյակների դիզայնն է իրականացրել։ Գրեթե 20 տարի անց նրան կրկին հրավիրել են, այս անգամ արդեն դահլիճի դիզայնի համար։ Թե ինչու ընտրվեց դահլիճի օվալաձև տարբերակը, Ռուբեն Մնացականյանի խոսքով պետք էր ստեղծել այնպիսի դահլիճ, որը գոնե 50 տարվա կյանք կունենա եւ ամենակարևորը հայկական տարրեր ունենա։ Մեր դահլիճի մեջ կան մերը։ Օրինակ պարանը, դա մեր բոլոր եկեղեցիներում, եթե նկատեք, այդ նախշը կա, պարանի նախշը։ Ես դա մի կողմից սենց մեկ-մեկ ասում եմ, պարանը տալիս է միաբանություն, ոնց որ իրար հետ միասին լինեն։ Այնտեղ գալիս է արդեն այդ տերևները, բաները, ոնց որ բարգավաճում լինի։ Դա ոչ թե կուսակցությունների հետ է կապված, այլ ուղղակի մտքի։ Եվ վերջում հիշատակի լուսանկար խորհրդարանի ղեկավարի հետ նորոգված դահլիճ